Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ, ինչ որ անտառ եմ մտել ու մոլորվել եմ այստեղ, բայց քարտեզը ցույց է տալիս, որ ճանապարհ կա մի քիչ առաջ, եկեք գնանք մի քիչ և տեսնենք, թե ուր դուրս կգամ, որովհետև ինչ որ այստեղ մեծ անտառ է ու իրոք մոլորվել եմ, ու ի դեպ, տեսեք, պլոսկի միր է, հարթ աշխարհ է, ու ես երևի այս սենց դուրս գանք, որովհետև ըստ քարտեզի, հա, մենք մոտ ենք, դեպի այս կողմ պետք է գնանք, ստեղ ինչ որ լիճ կար նույնիսկ, չէ, ինձ թվաց, ինձ թվաց այդ կա ինչ որ կապույտ բան, հա, հես ա լիճը։ Քարտեզում երևի այս լիճն էր երևում, երևի այսպես ուղիղ պետք է գնանք։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ, ես մոլորվել եմ ու որոշեցի միասին դուրս գանք այս անտառից ու տեսնենք այս ինչ աշխարհ եմ ես ընկել, որովհետև, բայց իրոք այս ինչ աշխարհ եմ ընկել։ Այս տունը ադամանդե տուն։ Ոյ, ոյ, ոյ։ Դուռը չեմ կարողանում բացել, սիրելի հետևորդներ։ Չէ, դուռը չի բացվում։ Եկեք տեսնենք, դատարկ, սունդուկ կա, ոյ, տաբլիչկա, ինչ որ բան է գրված, բայց չի երևում, սիրելի հետևորդներ, եկեք տեսնենք, գուցե մյուս պատու, ոյ, սա ինչ է, ճանապարհ, անտառուտ, անտառուտ, երևի ինչ որ գյուղ է կամ գյուղի, հա, հեսա, տեսնենք ինչ որ բան կկարողանամ կարդալ, ոչ, միայն այս ձայնն է ինձ խանգարում, չէ, սիրելի հետևորդներ, չեմ կարողանում հասկանալ սա ինչ տուն է, իսկ ստեղ ինչ է գրված, լացածաղկուն, այնտեղ ինչ որ երևի, հա, տեսեք, այնտեղ ինչ որ գյուղ կա երևի, ինչ անենք, գնանք, բայց չէ, ես ուզում եմ նախ հասկանալ ճանապարհն ուր է տանում, չէ, ավել արդեն չի երևում, գուցե նոր կարտա վերցնենք, որտեղ ավելի հստակ կերևա, ես անտառից դուրս եկա և ահա, այս տունը, բայց սա ինչ է, գուցե անտառի մյուս կողմում ինչ որ բան գտնենք, լավ, դա երևի արդեն հաջորդ վիդեոյում, իսկ այսօր այսքանը, մինչ գտնենք այս տան տերին, դուք շարունակեք ինձ հետևել, սիրելի հետևորդներ, հուսամ կգտնենք, գնանք անտառի մյուս կողմն էլ նայենք, իսկ այսօր այսքանը, պակա, պակա բոլորին։